Թուրքը ինչ իրավունք ունի մեր նախագահին ընտրելու կամ չընտրելու, քանի որ մենք դարերով թուրքի հետ չենք ունեցել, որ այդ կոդորումները, մեր ազգի կոդորումը թուրքն է։ Բաժանել է մասերի, մեծ Հայաստան դարձրել է կղզիներ։ Եվ դրա համար ես համաձայն չեմ թուրքի ու Փաշինյանի։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես չի լինելու, ազիզ ջան, չի լինելու, ինքը ծախեց երկիրը, Հայաստանը կկործանե։ Չէ, չէ, բոլորովին ես այնպես էլ չէի տա։ Ոչ Ալեն Սիմոնյանն է թուրք, Փաշինյանն էլ է թուրք։ Ընդհանրապես, եթե ժողովուրդը գիտակցության կա, դի ձայն չտան, դաժե մեծ ձայնը պիտի չեն։ Ինքը իրան է պիտի ձայն չտա։ Այդ կարգի ինքը իրան պիտի գնդակահարեր, գյուլեր պիտի ճակտից։ Պատերազմ, պարտվելուց հետո պատմության մեջ էլ այդպես բան դեպք չի եղել, որ հանկարծ ինչ որ մի հատ պարտված երկրի ղեկավար կամ գլուխն են կտրել, տարել դրել են դեմերը, կամ ինքը իրան, Հիտլերն ինքն իրան գյուլեց, ինքը իրան խփեց։ Պատմության մեջ այսպես դեպք չի եղել, որպես անասուն ժողովուրդ երթան ընտրեն։